Աքորի գյուղի բնակիչ Կարեն Ավետյանի ֆերմայում արդեն մի քանի օր է խոզեր են սատկում։ Անակնկալի եկած անասնապահը դիմել է համայնքի անասնաբույժին, վերջինս էլ պատասխանել է, որ գյուղում հիվանդության բռնկում չկա, եւ անկման պատճառները կարող են տարբեր լինել։ Զանգ եկեց անասնաբույժին, ասավ, հա, ասավ շատ արխեին տղա ջան, բանի ցավա։ Գերի թունավորումա։ Մենք էլ արխեին նկակ բերինք պենիցիլին, բիցիլին, բան սրսկեցինք, մի քանի օր 5 օր հետո արդեն սկսվեց խոզերի այսքան անկումը։ Այս ֆերմայում վերջին 4 օրում 2 տասնյակից ավել խոզ է սատկել։ Հիմա էլ մոտ 50 խոզ մայր ու գոճի հիվանդ են ու անկման եզրին, ասում է Կարենը։ Պարզվում է, սա գյուղում միակ դեպքը չէ, այստեղ վերջին 1 ամսում խոզերի անկման դեպքեր էլի են եղել, սակայն ոչ ոք խնդրի մասին չի բարձրաձայնել, միսն իրացվել է առանց պարզելու անկման պատճառը։ Սանտերության հետևանք է։ Ոչ մարդկանց իրազեկում են, ոչ մարդկանց տեղեկացնում են, որ հիվանդություն կա տարածված։ Ով կարում է ծախում, ով կարում է թափում, ես ինչ իմանամ, ըստի աշխատում եմ, ուրիշի գումում ի՞նչ է կատարվում։ Ես միամսից ավելա տևում այս վիճակը, բայց ես նոր եմ իմանում, ինչև չի ասա ինձ այս հիվանդությունը, ես չեմ իմացել, որ սա վտանգավոր հիվանդություն է։ Ես ինձ տեղեկացրել են, որ վտանգ չկա, մեկինը նոր տարվա տորթիցա թունավորը է, մեկինը կարտոշկի կլեպիցա, բայց մասսայական եղել է անկումներ, շատ եղել, մի 10 ընտանիքի խոզ անկում ա եղել։ Ֆերմայում հիվանդ խոզերին մեկուսացրել են կենթանիները, ինչպես առաջ, հիմա էլ ուտում են նույն կերը։ Ֆերմերը զարմանում է, այդ ինչպես եղավ, որ սննդային թունավորումն այսքան երկար տևեց։ Ուստի վստահ է, խոզերի անկման պատճառը սննդային թունավորումը չէ։ Ժանտախտա, ըստ ինձ ժանտախտա, սա կամ աֆրիկյան ժանտախտա, կամ կլասիկ ժանտախտա։ Այս ֆերմայի խոզերը դասական ժանտախտի դեմ պատվաստվել են, իսկ աֆրիկյան ժանտախտի դեմ պատվաստանյութ ըստ մասնագետների դեռ ոչ մի երկրում չկա։ Ֆերմային այցելել համայնքի անասնաբույժն ու Թումանյանի գլխավոր համաճարակաբանը։ Մտածում ենք, որ նորմալ կամ աֆրիկական կամ կարող է եւ վարակիչ հիվանդություն ունի, չեմ կարող ասել։ Ես առայժմ դեռ ներքին օրգանները չենք բացել, չենք տեսել, չեմ կարող ասել։ Եկել են նաեւ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ներկայացուցիչները։ Վերցրել են նմուշներ անկած խոզերից, իսկ մյուս անկած խոզերը ընդարկվել են ոչնչացման եւ թաղման, որից հետո իրականացվում է ախտահանում, տարածքը նշվում է եւ սպասում ենք լաբորատոր փորձակցությունների արդյունքին։ Հետազոտության արդյունքները պարզ կլինեն 7-ից 8 օրվա ընթացքում, սակայն մինչ դրանց հրապարակումը կենթանիների առողջության եւ սննդամթերքի անվտանգության միջազգային փորձագետ Գրիգոր Գրիգորյանը պնդում է, որ Աքորիում տարածվել է աֆրիկյան ժանտախտ հիվանդությունը։ Բոլորը ներառյալ համայնքային անասնաբույժները գիտեն, որ դա աֆրիկական ժանտախտ է։ Ես ձեզ հավաստիացնում եմ, նրանք գիտեն, որ դա աֆրիկական ժանտախտ է։ Պարզապես այսօր լիազոր մարմինը, իմ կարծիքն եմ ես ասում, օգտագործելով վարչական լծակը ստիպում է համայնքային անասնաբույժներին ստել։ Գրիգոր Գրիգորյանը նշում է, որ աֆրիկյան ժանտախտի օջախներ են պահպանվում հանրապետության մի շարք մարզերում, նա հորդորում է խոզերին ազատ պահվածքով անտառներում չթողնել։ Ըստ նրա, հիվանդության փոխանցողներ են համարվում նաև տզերը, որոնցում վարակը պահպանվում է տասնյակ տարիներով։ Գրիգորյանը կարծում է, որ իրազեկման պակասից է գյուղերում հիվանդությունը գլուխ բարձրացնում, խորհուրդ է տալիս հիվանդ կենդանի նկատելով գոմի ելու մուտը վերահսկելի դարձնել, իսկ անկման դեպքում անարյուն եղանակով կենդանիներին այրել ու թաղել։ Պնդում է, որ սննդային թունավորումը խոզը սատկում է 24 ժամվա ընթացքում, ուստի սա թունավորում չէ։ Խոզերը, որոնք այդ վայրի խոզերի հետ խառնուրդները, որ պահում են, սև է մաշկը, դրա վրա չի երևում, ականջներն են կապտում եւ մի շարք ախտաբանական փոփոխություններ կան լիմֆատիկ գեղձերում, իմիջիալոս դա ցուցիչային է, որտեղ դասական ժանտախտի վաղ պարզապես մեծանում են գեղձերը, իսկ աֆրիկականի վաղ մեծանում են եւ սևանում են, այս սև գույնի է, զեյթունի նման սև է դառնում։ Չկա այդ իրազեկում, չկա ոչ մի կանխարգելում։ Պլյուս դրան, չկա օրենս դրական ինչ-որ փոփոխություն է պետք սրահմար, որ եթե ասենք մեկի խոզը ցավ անգնում, այն 5 հատ խոզատերի, որ ինչ-որ մի հատ փոխատուցում տան, նրան, որ նել այդ խոզը զանգի արխային զանգիմ նման բարձրաձայն ասի, հիվանդ է, որ կան տանեն, որ չդնի դենքցի սաղի խոզերը վարակի։ Մեր երկրում աֆրիկյան ժանտախ տարածվել է նախ 2007 թվականին, ապա 2011-ին։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից տեղեկացրին, որ ըստ հիվանդությունների ցանկի պետությունը դժողներին փոխհատուցում է, նախորդ տարիներին փոխհատուցում եղել է։ Եվ եթե պարզվի, որ սա եւս այդ նույն հիվանդությունն է, դարձյալ փոխհատուցում կլինի, ուստի հիվանդությունը կոչելու պատճառներ այստեղ չեն տեսնում։ Տեղեկացված լինելով, արդեն իսկ ընդհանուր դերը ինքն է առաջինը կասկածի դեպքում ահազանգում, որը նպաստում է հիվանդության տարածման կանխարգելմանը։
Տիգրան Ուակմյան, Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Եսայի Պետրոսյան, Հորիզոն։